Մեծ ջիքեր չպահանջվեցին, որովհետև այդ 3 միլիարդը վստահաբար գոյացել է այդ թվում նախկինում ձեր եւ ձեր շրջապատի մարդկանց հարկերից խուսափելու մեխանիզմը գործարկելուց։ Դրա համար է, որ ձեզ տենց մռմռացրել է դա։ Երկրորդը, հեշտությամբ, որովհետև ես գիտեմ, որ այդ թվում Հայաստանում կա ավանդույթ, ենթադրում եմ, այսօր ձեր խմբակցությունում էլ կա այդ ավանդույթը, որ ծրարով փողեր եք ստանում ձեր ղեկավարի կողմից, համենայն դեպս նախորդող շրջան, եւ իմիջիայլոց, ես ինչքան գիտեմ, քրեական գործեր կան, որ այդ թվում հանրապետության ղեկավարած անձի ընտանիքի անդամը, ասենք, այդ ճամպրուկով փողը մտնում էր կառավարություն կամ նախագահի աշխատակազմ, ու բաներով, ասենք, օրինակ, պատկերացնում եք, ինչ Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյան մի հատ դուրս պրծուկից ծրարով փող է ստանում, մի հատ էլ բան պտի անի, երևի ձեռն էլ պտի փաչեր։ Ես պատասխանատու ասում եմ, 2018 թվականից էս կողմ, իմ վարչապետ ընտրվելու օրից էս կողմ, Հայաստանի Հանրապետության կառավարությունում այդպիսի բան չի եղել եւ չի էլ լինելու։ Եվ ես կարծում եմ, որ այո, այսօրվա կառավարությունը եւ խորհրդարանական մեծամասնությունը իր արձանագրած տնտեսական եւ բյուջետային արդյունքներով պետականությունը ամրացնելու իր ռազմավարությունը պետքա շարունակի։ Եւ այո, մեր պաշտոնյան չպետք է ենթակա լինի որևէ կողմնակի, բայց սովորել եք, հա, որ օլիգարխները բանը դռները քացով տալով մտնեն պաշտոնյաների դուռ, ոտերները կջարդենք։ Հələ թող մեկը պատշաճ հարգանքով չմոտենալ յուրաքանչյուր պետական օրգանի եւ պետական ինստիտուտի։ Ոտերները կջարդենք։